Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, խոս գնաց բարեկային ծառայության արդյունավետությունից, ես ուզում եմ արդեն փորձով ապացուցված մի քանի անգամանք ներկայացնել, երբ որ հիշում ենք, որ բարեկային ծառայությունը մասնակի ներդրվեց տարբեր մարզերում և յուրաքանչյուր մարզում, որ բարեկային ծառայությունը ներդրվում էր, մենք մարզային վարություններից արձագանքներ էինք ստանում, որ օրինակ խոշոր մարզերում ամսական կտրվածքով 60-ից 70 դեպքով աճում էր ցուցանիշը։ Դրանք հիմնականում հանցավորության ցուցանիշը աճում էր բարեկային ոստիկանության ներդրումից հետո։ Օրինակ Արարատի մարզում, Արմավիրի մարզում, Կոտայքի մարզում, Գեղարքունիքի մարզում 60-ից 70 դեպքով։ Եվ սրանք հիմնականում թմրանյութերի պահելու, ինչպես նաև սառը զենքեր և ոչ միայն սառը զենքեր, զենքեր պահելու դեպքեր էին։ Սա գնահատման տեսանկյունից իմ կարծիքով շատ լավ է, որովհետև օբյեկտիվ իրականության մեջ այդ դեպքերը այսպես թե այնպես եղել են։ Եվ այդ դեպքերը սկսել են բացահայտվել և հանցավորության ցուցանիշի վրա սկսել են ազդել այն ժամանակ, երբ որ ավելի պրոֆեսիոնալ ոստիկաններ են ներդրվել, խոսքը պարեկների մասին է։ Սա կարծում եմ ևս հանցավորության ցուցանիշի վրա ազդող հանգամանք է, ոստիկանության և իրավապահ մարմինների պրոֆեսիոնալիզմը միանշանակ բերում է հանցավորության լատենտայնության նվազեցման, ինչը իր հերթին բերում է հանցավորության աճի։ Հաջորդ ասպեկտը, որ կուզենայի անդրադառնալ, դա ես ինքս լսել եմ հարգելի պատգամավորների ելույթները և իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ վերլուծություններում մեթոդական սխալ կա, որովհետև մեր պատգամավորները ամենայն հավանականությամբ իրենց վերլուծությունները հենում են հարուցված քրեական նախաձեռնված քրեական վարույթով։ Բայց իմ կարծիքով ճիշտ մեթոդաբանությունը այն է, որ մենք այդ թվից հանենք հետագայում հանցանքի բացակայության հիմքով կարճված քրեական գործերը, որտեղ եթե հարուցվել է և հետո պարզվել է, որ հանցանք չկա, հետևաբար սա հանցագործություն չէ։ Կարծում եմ այդ մեթոդիկան ավելի ճիշտ է կիրառելիության տեսանկյունից և եթե մենք ծանր հանցագործությունների մասին ենք խոսում, հանկարծամարությունների մասին խոսեցինք արդեն, բայց կա մի շատ կարևոր հանգամանք, դա առանձնապես խոշոր չափի խարդախություններն են, որոնք եթե նախկինում մենք ունեինք նյութերի նախապատրաստման, այսինքն քրեական գործի հարուցման փուլ և այդ փուլով մերժում էինք այդ հարուցումները, հիմա միշտ հարուցում ենք և սրանք երրորդ մասերը ծանր հանցագործություններ են, բայց հետագայում ճնշող մեծամասնությամբ պարզվում է, որ սրանք քաղաքացի իրավական հարաբերություններ են։ Եվ այս հարուցումները իրականում մեր ծանր հանցագործությունների վիճակագրության վրա աճ ունեն։ Հարգելի գործընկերները, անդրադարձան նաև քրեական դատավարության փոփոխություններին, ես ուղղակի ուզում եմ ավելացնել, որ մենք նաև թվային ցուցանիշ ունենք, մենք հանել ենք 2022 թվականի երկրորդ կիսամյակից առաջ մերժված նյութերը, այսինքն քրեական գործի հարուցման փուլով չհարուցված նյութերը, և դրանք շուրջ 17,000-ն են տարեկան կտրվածքով։ Այսինքն մենք տարեկան կտրվածքով նախկին օրենսդրության պայմաններում շուրջ 17,000 վարույթ չենք նախաձեռնել, իսկ հիմա նախաձեռնում ենք, և դա իրական ազդեցություն է ունենում մեր ցուցանիշների վրա։ Եվ ամփոփելով կուզենամ նաև նշել, որ եթե մենք գնահատում ենք ընդհանրապես հանցավորության մակարդակը և իրավապահ համակարգի աշխատանքը, պետք է նաև անդրադառնանք հանցագործությունների, հատկապես ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտելիության աստիճանին, ոչ միայն իշխանեն, այլ իշխանեն բացահայտվում։ Այս առումով Հայաստանի Հանրապետությունը շատ դրական և բարձր ցուցանիշներ է ապահովում, հատկապես անձիդեմ ուղված հանցագործությունների տեսանկյունից, այդ թվում նաև զենքի գործադրմամբ և այլն։ 90%+ բացահայտելիություն ունենք։ Շատ լավ։ Պաստորին, ես ձեր ասածներից հասկացա, հարգելի գործընկերներ, որ լուրեր, թե Հանրապետությունում հանցավոր վախանալը է, առնվազն չափազանցված են, բայց նա ինձ ծանոթ մարդկանցից մեկը, ասում է երեկոյան ժամի 11-ին կինը զանգել և ոստիկանությանը հազանգել է հանցանքի մասին։ Հանցանքը իրոք տեղի է ունեցել
Եվ ասում է, գիշերվա ժամը 4-ին, գիշերվա ժամը 4-ին, իրավապահները զանգում են կնոջը, ասում են, հիմա պետք է գաք որևէ տեղ, որպեսզի ձեզ հարցաքննենք։ Եվ այսինքն, ես չգիտեմ, հիմա կարող է պարզվի պրոցեդուրաները, չգիտեմ անհրաժեշտությունը եւ այլն եւ այլն, բայց եթե նման բան կա, իրոք ինքը արդեն պրոբլեմատիկա հնչում։ Այսինքն, պետք է իրադրությունը այնպես լինի, որ հանցագործության համար, հանցագործության մասին հայտնած սուտ մատնության մասին չխոսքը, հանցագործության մասին հայտնած անձը պետք է զգա, որ ինքը լավ բան է արել եւ իրեն չեն պատժում դրա համար։ Եվ նաեւ հանցանքի մասին հայտնած անձի ինքնության եւ կոնֆիդենցիալության պաշտպանությունը եւ ապահովումը։ Ասենք ելնում է, որ արդեն հանցակատարողները, նրանց հորաքույրները, մորաքույրները, քեռիները, դասարանցիները, գիտեն ով է զանգը, երբ, ով է ճանաչում այդ զանգողի քեռինով, հորողբերնով, ամուսիննով, երեխենով, որ դու սա բանը անթույլատրելի բան է, ես իհարկե չեմ ստուգել, բայց ինձ համար վիճակագրությունը հետևյալն է, եթե մի բան լսում ես մի տեղից, երկրորդ տեղից ու երրորդ տեղից մեծ է հավանականությունը, որ դրա մեջ տակ կա շատ լուրջ իրական հիմք։ Ես կխնդրեի, որ նաև մենք գուցե աշխատանքի մեջ մեր իրավապահ համակարգի ղեկավարները գուցե այս նրբությունների հետ առնչվելու առիթ չեն ունենում, բայց կխնդրեի, որ այս հարցին նույնպես հատուկ ուշադրություն հրավիրեք, ուշադրություն դարձնեք։